մի բան, որ ժամանորին հասարակությանը հետաքրքրում է ամենաշատը։ Նախագիծ, որը մինչ օրս չի իրականացվել և ոչ մի ձևաչափով։ Ֆորտունամարզայինի և Տրոյա Կրեդոյի հերթական տոնական նախագիծը։ Նախագիծ, որը հեռուստաէկրանի առջև կպահի ողջ օրը։ Հետևելու համար պարզապես մնացեք մեր եթերում։ Նորույթ Հայաստանում, Պրոմեթեի, բարձրորակ և մատչելի գներով գործարանային կահույք Ռուսաստանի առաջատար արտադրողներից։ Նորագույն տեխնոլոգիան, բարձրակարգ դիզայներների գերագույն մտահղացումները ստեղծել են կահույքի մի ոչ, որը ձեզ էապես կտարբերի բոլորից։ Ձեր գնաց ապրանքի 10%-ը կարող եք օգտագործել հաջորդ գնումների համար։ Պրոմեթեի, կահույք, որը կխոսի ձեր ճաշակի և ընտանեկան բյուջեն գրագետ կառավարելու մասին։ Պրոմեթեի, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Մեկ ստղամարդկանց հագուստի խանութ սիրահար շնորհավորում է բոլորի ամանորն ու սուրբ ծնունդը, հրավիրում ամանորյա գնումների։ Մեկս, ձեր տղամարդու նվերը կգտնեք այստեղ։ Պատվիրիր մեքենա ggtaxi.com կայքի միջոցով կամ ներբեռնիր ggi հավելվածը սմարթֆոնին ու օգտվիր մեքենա պատվիրելու լավագույն համակարգից։ Trying to make your heart feel like a glove. What it needs is love, love, love. Հարգելի հեռուստադիտողներ, Ֆորտունա հեռուստաընկերության եթերում հունվարի 1-ի գլխավոր անակնկալը շարունակվում է։ Մենք գտնվում ենք Մանաձորի բազմաբնակարան շենքերից մեկում, որտեղ արդեն հասցրել ենք վերելակով բարձրանալ և այստեղ ճանապարհին պատահաբար հանդիպեցինք բնակիչներից մեկին։ Բարև ձեզ, ներկայացեք, ինչպես է դրամատրություն և շնորհավոր ամանորի Հայ ժողովրդի բոլորի նոր տարին միաժամանակ սահմանում գտնվող առաջին հերթին զինվորներին, որ այսօր ապահովեցին մեր խաղաղ օրը, այսօր մեր տրամադրությունը անկրկնելի դարձրեցին։ Մենք այսօր բարի չեմ գտնում նրանց ասելու, ցանկանում ենք առողջություն, հաջողություն, միշտ լինեն ամուր, անառիկ ժայռերի նման, միշտ պաշտպան մեր հայրենիքին ու մեզ։ Շատ բարի, շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, այս դիտումը մեզ կօգնի անպայման առաջիկայում, ձեռնամենք որտեղ ենք հյուրն կարող ենք այս անգամ։ Մենք եկել ենք իմ շատ լավ ընկերոջ, Հոփ Մարզպետի, հուսով եմ ինքը տանը կլինի։ Եվ հուսով ենք մեր շարժով պատահած կինը մեզ կօգնի գտնել նրանց բնակարանը։ Մենք հարկը գիտենք, դուրը չի գիտենք։ Հիշեցնեմ, մենք հյուրընկալվում ենք Լորու փոխմարզպետ Տիգրան Բաբայանի բնակարանում, հուսով ենք իսկապես ստանալ Հյուրեր չեն թունելու, որև առի չենք ունեցել, նստեք, համեցեք։ Շատ բարի, շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, այստեղ հյուրեր ունեն, բայց այն ամենայնի մենք կփորձենք չխանգարել առօրյային և զրուցել պարոն Բատոյան ձեզ հետ, և պիտի խնդրենք ձեր կնոջը նաև այստեղ հրավիրեք, որպեսզի մենք ավանդիկների մասին փոքրիկ հարցեր ունենք։ Միշտ նա չգա, ուզում եմ իմանալ ձեր ընտանիքի կազմը, քանի հոգով եք այս կնարկում, ինչպես դիմավորեցիք նոր տարին։ Մենք մեր ընտանիք կազմը 4 հոգով մեր 2 տղաները, բայց մենք ունենք նաև մեծ ընտանիք, իմ եղբայրը, քուրս,
տատիկ, հարազատներ եւ այլն, բայց մեր փոքր ընտանիքը 4 հոգուց է բաղկացած։ Պարոն Բադրյան, հարցնենք ձեր տիկնոջը, ինչ է սիրում պարոն Բադրյան ամանորյա սեղանից։ Ինչ է ուտում ավելի շատ։ Բլինի, այ, բլինի է շատ սիրում, բուդը կարմրացրած, այդպես։ Իսկ ինչ ավանդություն է ընտանիքում, որ ամեն տարի դուք դա անպայման անում եք ամանորի գիշերը կամ հենց հունվարի 1-ին այսօր։ Նկատի ունեք ուտեստների հետ կապված։ Չէ, նկատենք ընդհանրապես, առհասարակ ինչ ավանդություն։ Մենք նոր տարին ամանորը դիմավորում ենք սովորական, ինչպես սովորական հայկական ընտանիքներում, ես միշտ կողմնակից եմ եւ այդ ավանդույթը միշտ պահում եմ, որ ամանորը պետք է դիմավորես տանը ընտանիքի հետ միասին։ Մեզ այցելում է ձեր պապիկը, գիշերը։ Բա չերեք, ո՞նց եկավ ձեր պապիկը։ Սանկա տվեց։ Հա։ Ու խախալիքներ տվեց պաչեստիմու ու փախավ, որ միչեր մենք բացի տեսնենք խախալիքներ ստամեր։ Բա ձեր ի՞նչ ստացար, ի՞նչ ուզել էիր ստացար ձեր պապիկը։ Ցույց տուր։ Ի՞նչ է ստացել։ Էս ի՞նչ է, պակ միասը։ Մենք դա էի ուզել։ Ford pickup auto Բանկերքեր է, ոչ։ Բա հեքիաթների քիչ քեշ, չէ՞ որ դու ուզես։ Էսը մեր գորիկն է, մեր փոքր տղան է, այս վաճեն արդեն մեծ տղա է ինքը։ Գորիկի համար էլ ծմեր պապիկ է նվերներ ա բերել, դեռ ինքը չի խոսում։ Մի տարեկանից մի քիչ ավելա։ Իսկ մեր աղջիկը ով է։ Մեր ընկերոջ աղջիկն է։ Էրիկի մեր մանկության ընկերներից մեկն է, ով արդ երկրում է նորա վերադարձել։ Բան Բադրյան, ձեր տոնածառը շատ գեղեցիկ է, ով է զարդարում։ Ես տոնածառի զարդարման գործում անկերծ ասած չկամ, ես միշտ գալիս եմ, տեսնում եմ զարդարված է։ Դե կինես երեխեքի հետ համատեղ ուժերով զարդարում են։ Չէ, ճիշտն ասած արդեն գորիկը մի երկու անգամ հասցրել է շորջել, բայց կարգավորում ենք արագ։ Տերն է ամենից։ Եվ ով է ձեր առաջին հյուրը եւ ժամը քանիսին է։ Մեր առաջին հյուրերը ճիշտ ասած, քանի որ մենք բազմաբնական շենքում ենք ապրում, մեզ մոտ ընդունված է մեր կողմից, այդ որպես ավանդույթ կարող եմ նշել, մեր հարկի ամենամեծ ավակ ուրեմն բնակիչը դա Տիկին Եթերին է, մեր անմիջապես կողքի հարևան է, առաջինը մենք ենք իրենց։ Այո, ով ցեզ ուղեկցեց դեպի մեր տուն, մենք այցելում ենք, իրենց ենք շնորհավորում, հետո հարևանները հարկի հարևանից սկսած, հետո տարբեր հարկերի, մեկ էլ մեկ մյուսի բնականեր այցելում են, երբ հարևանից են եկել, մենք էլ ենք գնացել, հաջորդ օրը արդեն ըստ հարազատների, ուրեմն մտերիմ հարազատների, այցելում ենք տատիկ, պապիկ, քույր, եղբայր, այդպես։ Չենք զանգարում։ Ես զանգարում եմ առաջինը Քավորից։ Երեք նրանք Երևանում են բնակվում, առաջին առաջինից մեկը որ զանգամ, դա եղբայրս է, իմ ավակ եղբայրն է, հետո այդպես շարունակ։ Շատ լավ, պարոն Բադրյան, հետաքրքիր է նաև շատ ժամանակ եք ունենում հողաթափով տանը հանգիստ շնչելու, ինչպես օրինակի համար այսօր։ Ինչպես հիմա։ Ինչպես հիմա, ես կարծում եմ օպերատորին նաև անպայման ցույց տալ։ Նոր տարին իրոք տարվա ընթացքում են բացառիկ ժամանակահատվածներ, երբ որ կարողանում ես հանգիստ տանը լինել, հյուր գնալ, հյուր ընդունել եւ ոչ աշխատանքային իրավիճակում ես լինում, չկա այն ժամանակային լարվածություն, կա ժամանակին ամբողջությամբ տիրապետում ես ինքդ եւ այդ առումով ամանորը փորձում ենք նաեւ որպես հանգիստ անցկացնել։ Ձեր փոփրիկը հավատում է ձեր փոփրիկին, իսկ դուք։ Ես էլ եմ հավատում։ Ինչ եք խնդրել 2016-ի համար։ Ես խնդրել եմ ձեր փոփրիկին, ես նվերներ չեմ խնդրել ինձ համար, մեզ համար ոչ նյութական նվերներն են կարևոր, այլ ավելի հոգևոր արժեքների առումով խնդրել ենք, որ երկրում լինի խաղաղություն, սամաներում չլինեն նման լարվածություններ, մարդիկ ավելի լավ ապրեն, որ ձմեր պապիկը լիություն, բարություն բերի, կամեցողություն, հանդուրժողականություն, համախմբվածություն, այ կարծես թե ես բարեմաղթանքն եմ ասել երկու տարվա, նույնն էլ ակնկալել եմ ձմեր պապիկից։ Իսկ դուք ինչ եք խնդրել։ Ես առողջություն եմ խնդրել իմ բալիկների, իմ ամուսնու համար,
Շատ բարի, հարգելի հեռուստատեսողներ, ես հիշեցնում եմ, որ մենք գտնվում ենք Լոռու փող Մարսպետ Տիգրան Բադոյանի բնակարանում, եւ պարոն Բադոյան սովորաբար մինչեւ դեկտեմբերի 31-ը եւ արդեն հունվարի 1-ից, չէ, շնորհակալություն, հունվարի 1-ից արդեն սկսած տարբեր են բարեմարթանքներ եւ սովորաբար մեր պաշտոնատար անձանց քաղաքական գործիչներին ու մշակութային գործիչներին լսում ենք մինչեւ դեկտեմբերի 31-ը եւ սա բացառիկ հնարավորություն արդեն ավելի տոնական դրամատուրգիան ասել շնորհավորական փոքրիկ ուղերձ լոռեցիներին ամբողջ Չանը նախ ասեմ, որ 2016 թվականը արդեն իսկ մեկնարկել են, մենք արդեն գտնվում ենք 16 թվականի ընթացքում եւ առաջին հերթին ես կմաղթեմ ամբողջ մեր ժողովրդին խաղաղություն, համերաշխություն, երկրում կայունություն, կայունություն բոլոր առումներով, լինի դա թե անվտանգության առումով սահմանների, լինեն թե տնտեսական հզորացման նորանոր ձեռքբերումների տարի, հանդուրժողականություն, չլինի այդքան անհանդուրժողականությունը, մարդիկ հնարավորինս ավելի շատ լավ ապրեն եւ այն մարդիկ, ովքեր ձգտում են, աշխատում են, իրենց աշխատանքում հաջողությունների հասնեն եւ բոլոր ընտանիքներում համերաշխություն, ավելացում, մեր ազգին ծաղկում, առաջ ընթաց Եվ 16 թվականը մաղթում եմ, որ շոշափելի առումով ավելի լավ է լինի, քան 2015 թվականը, այն բոլոր ծրագրերն ու մտահոգությունները, որ 15 թվականին չեն ասել իրականացվել, մաղթում եմ մեր ժողովրդին եւ անհատապես բոլորին, որ 16-ին անպայման իրականանան։ Ոչ մեկի չեմ վստահում իմ ընտանիքի առողջությունը, ես ասեմ, հարազատ եմ։ Եվ որպես ապագա զինվորների մայր ուզում եմ լսել նաև ձեր շնորհավորական ուղերձը։ Շնորհավորում եմ բոլորին, ցանկանում եմ, ինչպես Տիգրանը ասեց, սահմաններում լինի խաղաղություն, որ մենք բոլորս հանգիստ եւ խաղաղ ապրենք, եւ շնորհավորում եմ նաև մեր զինծառայողներին եւ մաղթում եմ նրանց բարի ծառայություն։ Շնորհակալ ենք շատ հյուրընկալության համար եւ այսպես մեր ձևաչափի համաձայն մենք այսքանով սահմանափակվելու ենք։ Ձեզ մաղթում ենք մեր հեռուստաընկերության Պրոյապեդոյանից բարի ամանոր եւ լավ տարի, ինչպես ասում են, եւ պետք է գնանք, կուղեկցեք մեզ։ Փաստորեն դուք տոնական օրերին աշխատանքի մեջ եք, չէ՞, ձեզ չեմ ուղեկցի, ես ձեզ կուղեկցեմ այն դեպքում, երբ որ դուք կօգտվեք մեր սեղանից։ Չէ, չէ, դա Մենք ամեն ինչ ունենք, չէ՞, շնորհակալություն։ Մենք դեր աշխատելու ենք, ու շատ երկար։ Ես շատ շնորհակալ եմ, որ ժամանակ դրամադրեցիք, մեզ այցելեցիք, բայց անկեղծ ասած կցանկանայի, որ դուք որպես հյուրեր գայք մեր տուն, այլ ոչ թե որպես աշխատանքային պրոցեսում։ Չէ, հյուր, բայց որ աշխատանքից դուրս։ Շատ բարձր օգտվեք, դուք էլ մասնակցեք այս համանալիա։ Ամենիջ։ Տեսնում ես նորակալություն բարի տարի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Հայերի ասարի դողներ, մենք ավարտացինք մեր նկարահանումները Լոռու փող Մարսպետ Տիգրան Բադոյանի բնակարան, թե որտեղ ենք հիմա արդեն շարժվում GG տաքսի ծառայության օգնությամբ, դա արդեն գիտեմ միայն ես։ Գիտեմ միայն ձեր։ Նորույթ Հայաստանում Պրոմեթեի բարձրորակ եւ մատչելի գներով գործարանային կահույք Ռուսաստանի առաջատար արտադրողներից Նորագույն տեխնոլոգիան, բարձրակարգ դիզայներների գերագույն մտահղացումները ստեղծել են կահույքի մի ոչ, որը ձեզ էապես կտարբերի բոլորից Ձեր գնաց ապրանքի 10% կարող եք օգտագործել հաջորդ գնումների համար Պրոմեթեի Կահույք, որը կխոսի ձեր ճաշակի եւ ընտանեկան բյուջեն գրագետ կառավարելու մասին։ Պրոմեթեի։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։
Մեկ տղամարդկանց հագուստի խանութ սիրահար շնորհավորում է բոլորի ամանորն ու սուրբ ծնունդը, հրավիրում ամանորյա գնումների։ Մեկ ձեր տղամարդու նվերը կգտնեք այստեղ։ Պատվիրիր մեքենա ggtaxi.com կայքի միջոցով կամ ներբեռնիր ggi հավելվածը սմարթֆոնին ու օգտվիր մեքենա պատվիրելու լավագույն համակարգից։ What in need?